Սիրելի ծնողներ, մեզանից ամեն մեկը մտածում է, թե ինչպես այս աշխարհում լավագույնս պաշտպանի իր երեխաներին ամենայն չարից։ Հավատացեք, ավելի ապահով պաշտպանություն չկա, քան մեր երեխաներին տանենք Տեր Հիսուսի մոտ։ Բարեպաշտ ծնողները սա միանգամից հասկացել էին ու Տեր Հիսուսի մոտ մանուկներ էին բերում, որպեսզի ձեռքը դնի նրանց վրա։ Իսկ աշակերտները նրանց հանդիմանում էին, որ Հիսուսին նեղություն չտան։ Երբ Հիսուսն այս տեսավ, բարկանալով սաստեց նրանց և ասաց. «Թույլ տվեք այդ մանուկներին գալ ինձ մոտ և արգելք մի եղեք նրանց, որովհետև Աստուծո արքայությունը այդպիսիններինն է. Ճշմարիտ եմ ասում ձեզ, ով Աստուծո արքայությունը չընդունի որպես մանուկ, նրա մեջ չի մտնելու»։ Եվ նա վերցնելով նրանց իր գիրկը, նրանց վրա ձեռքը դրեց և օրհնեց նրանց։ Սիրելի ծնողներ, թող Աստված շնորներով զարդարի ձեզ և ձեր զավակներին։ Ձեր ուսերին է դրված երեխաներին ընտանեկան ջերմությամբ, սիրով ու հոգատարությամբ դաստիարակելու առաքելությունն ու պատասխանատվությունը։ Սա սուրբ առաքելություն է։ Դուք էլ ձեր երեխաներին տարեք Տեր Հիսուսի մոտ։ Ավետարանը կարդացեք նրանց համար, պատմեք նրանց Աստուծո մասին, աղոթել սովորեցրեք, համբերել սովորեցրեք, սիրել ու ներել սովորեցրեք, ծնողին հնազանդվել սովորեցրեք, եկեղեցու ճամփեն սովորեցրեք, ու Տեր Հիսուսը նրանց կգրկի ու կոշնի նրանց։ Եթե դուք էլ այդպես մանուկների պես լինեք, ձեզ էլ կգրկի ու կկոշնի ու կոշնի Տերը, ու չկա դրանից ավելի լավ բան, որ փոխում է մարդու կյանքը դեպի լույսը, դեպի սերը, դեպի հույսը։ Տերն օրհնի բոլորիս ընտանիքներին և խաղաղ ու սիրով լի մանկություն պարգևի բոլոր երեխաներին։